Այստեղ այս պահին միայն շինարարական մեքենաներն են երթևեկում։ Անտարամիջյան այս ճանապարհը լինելու է Տաթև աղվանի Սյունիք միջպետական ճանապարհի մի հատվածը, ունի ռազմավարական նշանակություն։ Այս ճանապարհը շրջանցելու է վերին Խոտանան գյուղը։ Ներկայիս ճանապարհը, որն անցնում է հենց գյուղի միջով, գլխացավանք է դարձել ինչպես բնակիչների, այնպես էլ վարորդների, հատկապես կցորդիչով բեռնատարների վարորդների համար։ Քանի որ այնտեղ տեղամասը այնպեսին էր, որ հնարավոր էլ չէր լայնացումներ անել, խանգարող հանգամանքներ կար, կար պատմամշակութային օբյեկտ, եկեղեցի կար, որը հնարավոր չէր օտարել ու լայնացնել Խոտանան գյուղում։ Վերին Խոտանանը առանձնանում է նրանով, որ ինքը նոր կառուցվող ճանապարհ է։ Հիմա տվյալ հատվածում հողային լիցքի աշխատանքներ են իրականացվում, քանի որ ճանապարհն էլ նոր է, որոշ ժայռային հատվածներում հատուկ տեխնիկա են շահագործում, քանդում, հարթեցնում։ Ունենք առելի ծավալով հողային հանույթներ, մոտ միջև 30 մետր հող քանդում, հանում, 30 մետր բարձրացում լիսկով, թխրեցում։ Այս նոր ճանապարհահատվածը համապատասխանելու է միջպետական ճանապարհների ստանդարտներին, գործողի համեմատ մի քանի մետր լայն է լինելու, ինչպես նաև շրջանցելու է 1 տասնյակից ավելի ոլորաններ։ Պետությունն այս ճանապարհահատվածի համար 5 ու 8 միլիարդ դրամ է հատկացրել։ Հրատապությունից ելնելով երկու մասի ենք բաժանել, հողային աշխատանքները վերջացնելուց հետո արդեն ասֆալտապատումը կսկսվի, որի համար արդեն իսկ մրցութային գործընթացը հայտարարված է։ Թե ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի, թե տեխնիկական հսկողություն իրականացնող ընկերության աշխատակիցները կրկնակի զգոնությամբ հետևում են աշխատանքներին, հսկում, որակը պետք է ամենաբարձր մակարդակի լինի։ 11 կիլոմետր երկարությամբ ճանապարհի հողային աշխատանքներն այս տարի կավարտեն։ Պատասխանատու կառույցը հիմա ամեն ինչ անում է, որ այս տարի նաև ասֆալտապատման աշխատանքները մեկնարկեն, բայց վերջնական շերտն արդեն կփռեն ու ճանապարհը լիարժեք շահագործման կհանձնեն մյուս տարի։ Մուշեղի Սախանյան, Արման Թովմասյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։